Դար հողը, որը խոստացել էր վերադարձնել նրանց, բայց Մուստաֆաևը հրաժարվել է ասել, որ չի վերադարձնի։ Ես բան տեղեկություն չունեմ մանրամասն։ Առաջիկայն կանդրադառնանք խնդրին։ Դե այդ մարդը որտեղ գնում է, աղետ է բերում, չգիտեիք։ Անհանգստություն այլևս մեզ մոտ չպիտի լինի, մեզ մոտ ուղղակի տրամադրվածություն պիտի լինի, որ այլևս իր հնարավորություն չունենա որովհետև այցելելու։ Ազատման աշխատանքները, ինչ եք կարծում, ընթացք ստանան, թե ոչ, որովհետև դեռ կանոնակարգեր կապված տեղեկություններ չկան։ Ես ամբողջ գործընթացը հակասահմանադրական, հակաօրինական հանցագործություն է։ Հիմա թե մի քիչ ես կողմ, մի քիչ այն կողմ, տարբերություն չկա։ Հանցանք, հանցագործություն։